2026 թվականի հունիսի 7-ին տեղի ունեցած ընտրությունների արդյունքներում հաղթելու համար Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր քվեարկությամբ տեր կանգնեց պետությանը, տեր կանգնեց անկախությանը, տեր կանգնեց ապագային, տեր կանգնեց խաղաղությանը, տեր կանգնեց Հայաստանի Հանրապետությանը եւ պիտի արձանագրեմ, որ պատերազմի եռագլուխ կուսակցությունը ջախջախված է, բայց սա կարևոր, բայց ոչ վերջնական արդյունք է, որովհետեւ կարծում եմ, որ ժողովուրդը նաեւ իր կամքը հստակ արտահայտեց առ այն, որ պատերազմի եռագլուխ կուսակցությունը եւ նրան ուղեկցող քրեա-օլիգարխիկ համակարգը պետք է արմատախիլ արվի Հայաստանի Հանրապետությունից եւ իհարկե սա լինելու է քաղաքական մեծամասնության եւ կառավարության կարևորագույն օրակարգերից մեկը, որը մենք պետք է իրականացնենք առանց հետաձգումների եւ շատ վճռական եւ հատուկ քայլերով։ Ուզում եմ նաեւ շնորհավորել Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը արձանագրած արդյունքի եւ հաղթանակի առիթով։ Քաղաքացիական պայմանագիրը կունենա խորհրդարանական մեծամասնություն, ինչպես նաեւ կձևավորի կառավարություն, եւ առաջիկա ամիսներին մենք այդ թեման քննարկելու հնարավորություն կունենանք։